Շնորհակալություն Սպուտնիկ Armenia-ի Ովանես Շողիկյան, պարոն նախագահ, ինչ եք անում անձամբ դուք եւ ձեր քաղաքական ուժը հանրության կոնսոլիդացիայի համար եւ ձեր առաջարկած տարբերակը ցավոտ լուծումներից խուսափելու համար կոնկրետ լուծում ունեք, որն է դա։ Շնորհակալություն։ Նայեք, չքնաժամից երկրները ընդհանրապես դուրս են անում կառավարությունները, իշխանությունը, ոչ թե անդիմությունը, անդիմությունը կարող է չքնաժամի ժամանակ իշխանապողության հարց դնել, եթե բավարարում է ուժեր հասնել իշխանապողության եւ հետո հաղթարել այն չքնաժամը, որը կա։ Դուք ճիշտ հաստատերին չեք ուղղում ձեր հարցը։ Ինձ հասկա, անվտանգային չքնաժամ։ Դուք ասում եք, անդիմությունը ինչ առաջարկում։ Նայեմ առաջարկում, ինչ առաջարկել եմ, այո։ Կոնսոլիդացիայի համար, այո, առաջարկում ենք կոնսոլիդացիա, հանրային կոնսոլիդացիա, բայց ոչ թե կապիտուլացիայի համար, այսպես կոնսոլիդացիայի կարիք չկա, ես իմ ելույթի ժամանակ դա արդեն ասացի։ Իսկ եթե այդ կոնսոլիդացիայի կարիքը իշխանություն ունի, ուր է այդ նախաձեռնությունը, ինչով է դա արտահայտվել, մենք խոսում ենք ինչ-որ կոնսոլիդացիայի մասին, իսկ ով ասեց և որտեղից եք դուք որոշել, որ իշխանությունը այդպիսի կոնսոլիդացիայի կարիք ունի, չունի այդ, որովհետև ինքը պատրաստ չի բարձր նպատակների համար միավորը ժողովրդ հակառակը, ուրիշ բան է ասում։ Դուք ինձ հասկացաք, սա հաստատերը անդիմությունը չի կոնկրետ ձեր հարցին։ Այո, մենք փորձել ենք, նայեք, մենք փորձել ենք հասնել իշխանապողության, անդիմությունը, ազգային փրկության շարժում, դիմադրության շարժում, կոնկրետ ես ընտրություններին մասնակցելով, ես պատրաստ եմ եղել ստանձնել պատասխանատվություն եւ ասեմ, այսօր իշխանության գալը ավելի շատ պատիժ է եւ առաջելություն։ Պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, ես համաձայն եմ տվյալ դեպքում առաջին նախագահի հետ, որ չափազանց բարդ է, ուղղակի եզրակացություններ է տարբեր, ինքը համարում է, որ այնքան բարդ է, որ պետք է նվազագույն չարիք ընդունել, ես համարում եմ, որ այո, այնքան բարդ է, որ պետք է միավորել բոլոր ուժերը եւ պայքարով նոր դռներ բացել, սա է տարբերությունը։ Հիմա ես, այո, փորձել եմ գալ իշխանության, ես գլխավորել եմ Հայաստան դաշինք, Հայաստան դաշինքի ցուցակը, չի ստացվել, ուրեմն դեռ այս չքնաժամից դուրս գալու պատասխանատվություն իշխանության վրա է։ Իրենք չեն առաջարկել պայքարելու բանաձև, որը կարող է մեզ ոգևորել եւ քննարկման առարկա դառնալ մեր շրջանակներում, չի առաջարկել։ Իսկ միավորվել երկիրը հանձնելու համար կամ հերթական կապիտուլացիա ստորագրելու համար, այսպես միավորվելու կարիք չկա ուղղակի։